Ուրեմն առաջինը, որ ես կուզենայի այդպես ողջ ունել, հեցի վաճառքներ, որի պարագայում, որքան մենք արդեն ամրագրեցինք, բոլոր այդպես լրատվականներով, ինչպես նաև բարձր մակարդակով կառավարությունում հայտնեցին, որ Տաշիր գրուպ, խումբը, իդեմս Սամվել Կարապետյանի հանդիսանում են գնորդը, հեցի, ես միանգամից ասեմ, ուրեմն բոլորիս, չնայած այդքան դա բացահայտ բան է, թերևս ուրեմն ամենակարևոր հանգուցներից, ու ամենակարևոր սուբյեկտներից մեկն է ընդհանրապես հետցերը ցանկացած աշխարհի համար, մասնավորապես և հատկապես Հայաստանի Հանրապետության համար, բայց ստացվել էր այնպես, որ փաստորեն նախորդ ժամանակահատվածում հայկական էլեկտրոցանցերը գտնվել էին կառավարման առումով սարսափելի վատ վիճակում, ինչը բերել հանգեցրել էր նա, որ անընդհատ մենք ականատես էինք լինում սակագների ուրեմն բարձրացման և բացի սակագների բարձրացման, ընդհանրապես համակարգը բարդ համակարգ լինելով, մենք միշտ նկատում ենք այդպես տարօրինակ զարգացումներ, մասնավորապես առանձին վաճառքներ, գների սահմանումներ և այլ և այլ, և որպես կանոն այդ ամեն ինչը արտացոլվում էր ու անդրադառնում էր սակագների վրա, ինչը ի վերջո հանգեցրեց նրա, որ հասարակությունը ըստ էության գտնվեց այսպես շատ դժգոհ վիճակում և այդ վերաբերյալ փողոց դուրս եկան մարդիկ, ինչի հետ կապված պաստորեն իշխանությունները պաստորեն այլ երկել չունենալով հանդերձ ասեցին, որ մենք իրականացնելու ենք աուդիտ։ Աուդիտն էլ տնտեսագիտության մեջ մի ինստիտուտ է, երբ համապատասխան մասնագիտական կազմակերպությունը ըստ էության ուսումնասիրելով տվյալ սուբյեկտը, տվյալ պարագայում հայկական էլեկտրոցանցերը, այսպես պետք է բացահայտի, թե ֆինանսական ինչ բացական պահեր կան ամբողջ այդ համակարգում։ Հիմա պաստորեն դա զուգահեռվեց վաճառքի հետ, մտածում ենք նաև դրա մասին, տեղ ունեցավ նաև մյուսը, տվյալ պարագայում աուդիտը որպես այդպիսին արդեն կորցնում է իր իմաստը, իմ կարծիքով, ես կարծում եմ մնացածին կարծիքով նաև, նույնպես լավագույն դեպքում, եթե ասենք թե իբր թե սակագնի բարձրացումը միջև 7 դրամի չափով հիմնավոր էր, ասենք թե չասենք այդ վերաբերյալ, արդեն գնորդը, սեփական, նոր սեփականատերը համաձայնվել է այդ ինստիտուտի հետ, և դուք, ինչպես դուք գիտեք, մինչև 16 թվականի օգոստոսի 1-ը ըստ էության ուրեմն սակագնի փոփոխություն չի լինելու գործող սակագնի, այսինքն պայմանավորված բոլոր այդ անարդյունավետ կառավարման վայրի վերումները, տվյալ համակարգում տեղի ունեցած անարդյունավետությունը ըստ էության դրանով պայմանավորված բացական ամբողջ լիցքերը փաստորեն նոր սեփականատերը ուղղակիորեն վերցնում է իր վրա։ Սա ևս մեկ անգամ խոսում է այն մասին, որ բնականաբար ուրեմն մենք պետք է այդ ինստիտուտը ողջ ունենք և չկասկածենք, որ ամեն ինչը գոնե հարաբերական դաշտում ավելի լավ է լինելու, քան ստի եղել է մինչև այս։